Երկրագնդի տարբեր հատվածներում հայտնվում են շրջաններով գծապատկերներ։ Շատ ավելի գեղեցիկ տեսք ունեն դրանք հասունացող ցորենի դաշտերում։ Պատկերները շատ բազմազան են։ Շրջանների չափերն ու նախշերի բարդությունը տպավորում է ցանկացած դիտորդի։ Բոլոր շրջանները ստեղծում են երկրի կառավարման համակարգի էներգետիկ օբյեկտները, այսպես կոչված ЧԹՕ-ները, մոլորակի կառավարման սարքավորումներ են։ Գրաֆիկական հաղորդագրությունները հայտնվում են նախքան ЧԹՕ-ի ընդհատակից դուրս գալը։ Նախքան գծանկար ստեղծելը, բոլոր կողմնակի անձինք հեռացվում են մակերեսից։ Կենսաբանական կառուցվածքների մոտ առաջանում է տագնապի զգացում, և նրանք հեռանում են տվյալ վայրից։ Երբ օբյեկտում հայտնվում է կողմնակիների բացակայության մասին տեղեկությունը, տեղի է ունենում տեքստի փոխանցում, ավարտից հետո տեղադրվում է գծանկար, որը հաստատում է օբյեկտի հասցեն։ Դաշտի այդ գծապատկերներից կարելի է իմանալ ЧԹՕ-ի տեսակը, դրա կոորդինատները և հաղորդագրության տեքստը։